կարծես թե մեզ մոտ լավ է ստացում հաճախ հավաքվելը, ինչը ողջունել է իմ կողմից, երկու բառով ուզում եմ անդրադառնալ վաղվա միջոցառմանը, վաղը մեծ շաբաթօրյակ է մեզ սպասում, մեծ ի նկատի ունեմ նաև ոչ միայն մարդկանց մասնակցության առումով, այլ նաև որպես սկիզբ, ամենայն դեպս մեր Երևանի մասով ասեմ, որպես սկիզբ մաքուր Երևան ունենալու, և ես հուսով եմ, որ բացի նրանից, որ մենք կմասնակցենք, կմաքրենք եղած պրոբլեմները, այսպես ասեմ, նաև ամեն օր ուշադիր կլինենք և այդ պրոբլեմները չենք ավելացնի մեր քաղաքում։ Այս առումով ևս մեկ անգամ ուզում եմ դիմել մեր երևանցիներին, որպեսի համախմբված վաղ առողջության ժամը 10-ից է սկսում, քաղաքապետարանը ամեն ինչ կազմակերպել է, կարող եք մեր Facebook-յան էջում հետևել, որտեղ են կոնկրետ վայրերը, որտեղ տեղի ունենալու մաքրության աշխատանքները, մնացած պարագաները կարող եք ինքներդ ձեզ հետ բերել, եթե չունեք, մենք ձեզ կտրամադրենք, այնպես որ հավաքվեք, դուրս եկեք, մաքրեք, նաև կառաջարկեմ բակային տարածքներին ուշադրություն դարձնեք, մենք քաղաքապետարանով և բոլոր մնացած գիրատեսչություններով մեր վրա վերցրել ենք հանրային տարածքները, բայց բակային տարածքներ բնականաբար մուտք չեն գործելու, սա արդեն մեր բնակիչների վրա կմնա, այդ բակում ապրող բնակիչների վրա, քաղաքացիների վրա, այնպես որ խնդրում եմ ակտիվ մասնակցել, ես անձամբ ամբողջ ընտանիքով դուրս եմ գալու առավոտվանից, նախ սկսեմ մեր բակի հարակից տարածքներից, այնուհետև այլ հանրային վայրերում կլինենք, ըստ որտեղ կպահանջվի մեր աշխատուժը, այսպես ասեմ, նաև մեր բոլոր բնակիչներն են կոչանում, սա ոչ միայն մաքրության աշխատանքներ են, մաքրման աշխատանքներ են, նաև շատ լավ առիթ շփվելու ընտանիքի անդամների հետ և ընկերների հետ։ Շնորհակալություն մանրամասների համար, նորից ասեմ, կարող եք հետևել մեր Facebook-յան էջում, այնտեղ կան հեռախոսահամարներ, այս հեռախոսահամարներով կարող եք զանգարել, տեղեկանալ և նաև պահանջել գործիքներ և այլ պարագաներ։ Շնորհակալություն։